Շնորհավորում եմ բոլորիս Ամերիկայի Միացյալ Նահանգների Նահանգային Գործընկերության ծրագրի շրջանակներում Հայաստան Կանզաս Գործընկերության 20-ամյա Հովելյանի կապակցությամբ։ Ես պատիվ եմ ունեցել անձամբ հյուրընկալվելու Կանզասի Նահանգում նախորդ տարվա սեպտեմբերին և հանդիպելու ձեզ, Տիկին Նահանգապետ, այցելելու Ազգային Գվարդիայի տարբեր զինվորական հաստատություններ, ակտիվ քննարկումներ ունենալու Ազգային Գվարդիայի ղեկավարության հետ, համագործակցության զարգացման ուղղությամբ, և այսօր կարող եմ արձանագրել, որ ձեռք բերված պայմանավորվածությունները ընթացք են ստացել, իսկ համագործակցությունը մտել է նոր, ավելի պլանավորված փուլ։ Վստահ եմ, որ մեր համագործակցությունը ընդլայնվելու և տևական շարունակական բնույթ է կրելու։ Իշա մեր երկու ժողովուրդների բարօրության, խաղաղության և միջազգային կայունության ամրապնդման։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եմ հայտնում նախարար Սուրեն Պապիկյանին համագործակցության համար։ Վստահ եմ, որ Կանզասի Ազգային Գվարդիայի և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի միջև ձևավորված հարաբերություններն ավելի կամրապնդվեն։ Տարիների համագործակցության շրջանակում բացի ռազմական ոլորտից գործակցել ենք նաև մի շարք այլ ոլորտներում, ինչն ավելի է ամրապնդել երկու երկրների միջև բարեկամական կապն ու համագործակցությունը։